համոջով կփորձենք ստանալ պատասխաններ ڇնայած ինչպես եթերից առաջ ասացի մի քիչ ամաչում են ձեր մասնագիտացման բժիշկերին հարցեր ուղել ներկայացնեմ նրան վիրաբույժ պրոկտոլոգ Դավիթ Ավետիսյան բարև ձեզ բարև ձեզ շնորհակալություն հարավերկի համար։ Ես եմ շնորհակալ էլի ժամանակ տրամադրելու համար, որովհետև մենք քննարկում ենք շատ կարևոր հարցեր պրոկտոլոգիայի այսպես սահմաններում, շրջանակներում փորձելով ուղղորդել եւ օգնել ինչքան էլ որ մի փոքր քաշվում են եւ աիցելել ծեր մասնագիտացման բժքին եւ հարցերն ուղել ամեն դեպքում հարգելի ու քնդիրներ ինձ նաեւ կարող եք pm գրել դրանք որպես օրինակ չերեվա թե ով է հարցնուղել։ Այսօր խոսելու ենք հաղորդման սկզբում ռեկտոր ցելե կոչվող խնդրի մասին։ Սա ընդհանրապես այս անվանումից նախ խոսենք, հասկանալու համար ինչի մասին է եւ հանդիպումը միայն կանաց մոտ, հասկանանք նաեւ ինչու։ Կանաց մոտ է այո, միայն հանդիպում, քանի որ կա հեշտացողի ղաղեկային միջնապատ բնականաբար եթե կա միջնապատ կարող է եւ խնդիրներ առաջացնել հիմնականում այդ խնդիրը առաջանում է ցնդաբերած առաջան կանաց մոտ բնականon ճանապարով ինչպես նաեւ տարիքային փոփոխությունների ընթացքում երբ որ ինչպես գիտենք տարիքի հետ զուգահեռ մականային տոնուսը իջնում է հատկապես կանաց մոտ քանի որ կոնքո ավելի լայն է կոնքո ավելի լայն է եւ դիաֆραγման մկանային ապարատը այդտեղ ավելի մեծ տարածությամբ է տեղաբաշխված մուտք ավելի մեծ է Ա ու տարիքի ընդհացքում այդ մկանների ցուլացման հետևանքով առաջանում է ցուլ միչնապատի բարակում դա տարիքային է բնական պրոցես է եւ բնականում այո դինելու է ըհը կախված իհարկե գնոջ ցանկի ընդհացքում ֆիզիկական ակտիվությամբ։ Փաստորեն դա նպաստում է ողորմնակ ավելի քիչ խնդիրներ ունեն դանդաղ գնում։ Իշքանականներ աշխատացնում են, բնականաբար իրենք պահպանված են մնում։ Նաև առաջ շատ հաճախ հիմա բոլոր հիվանդությունները յերիտասարդանալու տենդենց ունեն։ Փոխանակ հակառակը լինի գիտաբժշկական զարգացմանը զուգընթաց ինչը կարծում որ նորմալ չէ զարգանում է բայց ժողովուրդն է մարկի զուլանում <laughs> են ցնդակ արքեն փոխում հրյությունը ավելի ծանր է սկսել ընդանալ եւ դրանից ելնելով ցնդաբերություն ցնդալույցումն է դժվարանում Ա, արդեն գալիս է հացունացման տարիքից հակոստից կսած ամեն ինչով ենթարկվում է կնոջ աղջիկա օրգանիզմը սխալ փոփոխություններ եւ կոնքի փոկրացման որն էլ հենց տնդալութման համար անբարենպաստ է երեխայի գլխի անցման համար անբարենպաստ է եւ ստիպված ճշտոցը ավելի շատ է բացվում քան կարող է առաջանում են պատրվածքներ կամ էլ մանկաբարսները ստիպված են լինում կատարել կտրվածք ողր օրակի օրեն ազդում է ուղղաղոմը կանոնքի վրա։ Ատրվածքը անցնում է մկաններով։ Հերթով դիտարկենք երկու խումբ կանանց, դուք նշեցիք, որ մեկը ծնդաբերության միջով անցած կանայք են, մյուսը tarixային թողնենք tarixային խումբը երկրորդ հատվածին քննարկման այս խնդրի եւ այսպես եթե բնական ծնդալուծում է պարտադիր է խնդիրը այս կամ այն ճափով թե կուս թե թեվ ճափով թե լինում ենք անենք որ ընդհանրապես չեն առնչվում այս խնդրի հետ։ Իհարկե պարտադիր չէ բոլորի մոտ արտահայտվի։ Կը գտնուեմ դա կախված է միմի այն կնոջ ֆիզիկական առողջությունից։ Եթե մարզված է, եթե կոնքի մekanոնքը այո ունի իր գոնը մինիմալ ինչ-որ տոնուսը, այնքա ավելի ընթարցակման, ավելի ունակ է։ Իսկ պատղի մեծությունը կապո՞նի։ Բնականաբար։ Որովհետև լինում է կնոջը դամենի ինչ նորմալ է, ձերն շատ բոլոր ծուցիչներ այսպես ասած կան, բայց պատուղը 4 կիլո պլյուս է եւ այո։ Բնականաբար, ինչքան պատուղը մեծ է, ənքան կանգը մեծ է լինում պատղի, ənքան ցնդալում ավելի դժվար է ընդառնում դժվար ընթանալու ընդան, այդ 1 տեղ դրամագիտի մեջ լինելով 1 տեղ պատրվածքերի հավանականությունը բարձրանում են կամ էլ բժիշկները այդքան այդքան արդեն կանխատեսելով պլանավորում են կտրվածքով ծննդալուծում։ Մի այսպեսի հարց ես, իհարկե դուք գինեկոլոգ չեք, բայց ամեն դեպքում կտրվածքով ծննդալուծում թե կեսարյան հաթում որը ավելի քիչ վնաս կհասցնի ձեր պատկերացմանը այի ձեր խնդրի շուրջ։ Վնաս հասցնելը չեմ կարող ասել, դա նեղ մասնագիտական է, բայց որպես բժիշկ ընդհանուր պրակտիկա այսպես վերցնենք, ես միշտ կողմեմ բնական։ Բնականի, եթե թեթոդներին։ Թե կան հաճախ ուժման մեջ, թե ցնդաբերություն, ցան մեջ ցանկացածի մեջ հիմա թե ինչ արարիչ, արիչ ենք ես ստեղծել է այդպես, ուրեմն պետք է այդպես լինի այսպես պահենք մենք այլ մեզ պահենք որպես սկզբանե ստեղծած օրակի ինչպես որ մենք պետք է լինենք ու ամեն ինչ նորմալ կլինի դուք նշեցիք ֆիզիկական ակտիվությունը կան էլ ինչ որ ստուգումներ, քայլեր սննդակարգ, չգիտեմ, որքանով է ծած ինչ որ էլի կան խարքելիջ այսպես ձեռնարկելիքներ, որ full կտան խոսապել խնդրից ռեկտոցելեից այո իհարկե կան գինեկոլոգներ մանկաբար մանկաբարս գինեկոլոգները կնոջ ցանկացած տարիքում կատարում են ճապումներ կարող են կատարել ճապումներ կոնքի voskrain մուտքի կոնքի մուտքի ճապումներ են կատարում ըստ որի կարող են ընդհادرել ծննդալուծման այսպես ասած հեշտություննի ինչքանով բարդ կլինի, հեշտ կլինի գնալ կեսարյանի, թե չէ, եթե ինձնե փոքր կոնքի ունեցել կամ ապրելակերպից ելնելով կոնքը փոքրը ձևավորվել, գնում են արդեն ռադիկալ մեթոդների, կեսարյանի։ Ահա։ Ամ ի՞նչ անել ռեկտոցելեի հետ, նախ կքնտրեին նկարագրել, եթե արդեն կա քննիր եւ հնարավոր չի եղել կանխարգելել։ Ինչ է կատարվում այդ հատվածում, ինչ վնասներ են գրանցվում, ինչպես է դա ազդում կնոջ կյանքի որակի վրա, ինչ ֆունկցիաներ են խաթարվում, ինչ կանգառներ են իվերջող գրանցվում։ Նախապես ասեմ, պարտադիր չի կտրվածք լինի, որ նոր ռեկտոցել է առաջան, հա։ Կարող է առանց դրա։ Այո, կա երբոր ունեն մենք հեշտոցի հետին պատի ձգքում ձնդալ ուցման պահին ուղիղաղումականների թեղեկումը տեր ունենում եւ եթե դրան գումարը մեկը կտրված, իհարկե մկանները ավելի շատ են վնասվում, եթե չկա կտրված, կթեղեկումը միեւ նույնն է կա եւ հնարավոր է առաջանա։ Ռեկտոցելը նույնիսկ առանց կտրվածքի, բայց արտահայտումը այսպեսին է, է, է լինում։ և, ինչեվ որ այդ միջնապատը, այս դեպքում աղիքային միջնապատը բարակում է մկանների բացակայության կամ մասնակի թերեկման պատճառով ունենում ենք արտապքում, այսինքան կարող պատը բարակել է, լայնացել է, իա ֆունկցիան տնդությունը կորում է, ամրությունը կորում է։ Եվ ֆունկցիան ինչպեսին է, դա քան որ երկու օրգաններին հարակից է միջնապատը, երկու ֆունկցիա է կատարում թե քաղազատման թեսերական ակտի։ Այսինքն համապատասխանաբար կունենանք քաղազատման ֆոնին թյուր կարծելի փորկապություններ կամ մասնակի քաղազատում, ինչպես կարելի ասել, եթե հիվանդը գնաց սուքարան ու մեկ էլ մոտ մի քիչ ժամ հետո ինչու՞ կիսած գաթողություն նորից էլի կուտակում է ձևավորվում։ Մենք ունենք հաշտճողվածքին նման արտափոխում են գտնում, որտեղ որ կուտակում են քանքային մասաներ։ Իսկ ցերական առումով համար 1 գանգատը, որ նշում են ցավոտ ցերական ակտը նա անատոմիան խախտված է։ Իսկ միզարցակման հետ խնդիրները։ Միզարցակման հետ խնդիրներ հետին հեշտոցի հետին պատի դեֆեկտների ժամանակ չեն հանդիպում առաջային պատի իջեցումների ժամանակ է լինում։ Երբ որ հեշտոցի առաջային պատը իջնում է, է, իսկ առաջային պատը հարևան հարև հարևան է հարագից է։ Այդ հարագից է միզապարկին ունենում ենք միզապարկի իջեցում եւս որը եւ հանդեսնում է կնոջ միզուղի իջեցման եւ այդ միզ միզարձակման ֆունկցիայի խանգարման։ որը արտահայտվում է 18 ծրոշտալոց ցանոթ ֆիզիկական ակտիվության ժամանակ անմիզապահոց։ Այո, դա տարածվածի դեպք է, խնդիր է եւ իդեպ շատ կանանցվում է, որ դա նորմալ է ու օ տարիներով նույնիստ տասնամյակներով նրանք Չէ, դա միանշանական։ Պետք է դիմել ուրոլոգի կամ գինեկոլոգի շատ echt oh, wieder, wieder hart und wieder hart kann